Ռուսաստանի Դաշնությունը Ուկրաինային է փոխանցել զինված ուժերի 1212 զինծառայողի մարմին, ստացել 27 զոհված ռուս մարտիկի մարմին։ Այս մասին հայտարարել է Ռուսաստանի նախագահի օգնական ուկրաինական կողմի հետ բանակցություններում ռուսական պատվիրակության ղեկավար Վլադիմիր Մեդինսկին։ Ուկրաինական կողմին մենք փոխանցել ենք զինված ուժերի զինվորների 1212 մարմին։ Մեզ վերադարձրել են Ռուսաստանի Դաշնության զինված ուժերի 27 զոհված մարտիկների մարմիններ։ Հիմա նրանց կարելի է քրիստոնեաբար հանձնել հողին։ Աշխատանքը կշարունակվի նաև մյուս օրերին, գրել է նա։ Ռուսաստանի Դաշնության նախագահի օգնականը հայտնել է նաև, որ այսօր հունիսի 12-ին Ռուսաստանն ու Ուկրաինան ռազմաճակատի գծից ծանր վիրավորված գերիների շտապ փոխանակումներ կսկսեն։ Հունիսի 12-ին կսկսենք նաև առաջնագծից ծանր վիրավորված գերիների հրատապ սանիտարական փոխանակումները։ Ռուսաստանն իր մարտիկին չի լքում, գրել է Մեդինսկին։ Ռուսաստանի և Ուկրաինայի միջև բանակցությունների երկրորդ փուլը տեղի է ունեցել հունիսի 2-ին Թուրքիայում։ Հանդիպումը Ստամբուլի Չիրագան պալատում տևել է ավելի քան 1 ժամ։ Հանդիպման ընթացքում կողմերը հակամարտության կարգավորման վերաբերյալ հուշագիր են փոխանակել։ Ռուսաստանն ու Ուկրաինան պայմանավորվել են գերիների լայնածավալ փոխանակման մասին։ Փոխանակման առավելագույն շեմը կկազմի առնվազն 1000 մարդ։ Ռուսական կողմը նաև հայտարարել է, որ միակողմանիորեն Ուկրաինային կփոխանցի 6000 զոհվածների մարմիններ։